Խոսեք, արա, լսում եմ ձեր վերջի խոսքը։ Տատո, խնդրում եմ, էլի մեզ մի սպանի։ Խոսք ենք տալի, որ կաշխատենք այդ փողը հետ կտանք։ Իսարսել ենք, արա, դու ոնց պիտի փող աշխատես, գոնե դու դրանից մի խոսի, հա։ Արիվ, մի միլիոն փող էր ընգետ ձեռդ, մի միլիոն, փոխանակ նորմալ բիզնես դնեիր, գնացել ես խամյակներ ես առել ու ուզում ես խամյակներ բազմացնես։ Չես էլ ամաչում, խամյակներ։ Վերջում ինչ պարզվեց։ Պարզվեց, չեն բազմանում, որովհետև բոլորը ворց են։ Ես պետք է բիզնես չեմ արել։ Ձեզ Դատո։ Մի րոպե, էլի, Դատո ծա։ Հազար ներողություն։ Բայց դուք այդ բիզնեսի մասին որտեղից գիտեք։ Ես սուղակի դրա մասին ընկերոջս հետ մի անգամ խոսացել էի։ Տենց հորինելով պատմել էի։ Գիգանտ, մոդիակ։ Այս ձեր արևը կծիմ։ Աշկրակ, աշտակ։ Այքես հնդիկ ոստիկան։ Մարդակ, շեֆը մեզ խինդ ուսանեց։ Երևի ուզում էր դրանց է դաժան բաներ աներ ու չեր ուզում, որ մենք դեյնայինք։ Բայց միշտ մենք ենք դրանց է դաժան բաներ, մինքը չի ուզում դենա։ Այլ է, ճիշտ ես ասում, ուրեմը չգիտեմ։ Բարև Էրիկա ջան, բայց ինչ ես եկել ստեղ։ Պապան ներսն է։ Հա, բայց ասել է հանկարծ ներս մարդ չթողնենք։ Հա, որ թողենք, գլուխներս կջարդի, Էրիկա ջան։ Ոչինչ, ես ձեր համար լավ արդարացում եմ մտածել։ Ինչ արդարացում։ Մերսի, Էրիկա ջան, դու մեզ փրկեցիր։ Այ աշտո, աշտո, սենց սկզբից է մի բան կասկացում է, ես հենց սկզբից է գիտեի, որ մի բան է չի։ Ինչ ես էշեշ դուրս տալիս, դու ես առաջին իրան մեր տուն թողել։ Ուրեմն լսեք, Աշտահակը կրիմինալ աշխարհի ամենաուժեղ նայորդիկ։ Այս մարդուն հրավիրում են միայն այն ժամանակ, երբ գործը գլուխ չի գալիս։ Հիմա այդ դեպքն է, ու Աժդահակը եկել է։ Այ հիմա դուք կտեսնեք, թե թիկունքում Աժդահակի ինչ արսենալ կա, ու կհամոզվեք դրանում։ Աժդո, մոդիակ, նախ հրաշվեմի եխլա։ Սեմ է բոլոնդ է, սանա մար գետղբյան, սատա, չէ մի դոլար է, մի գայիկ է, կատե խեխել, մի պեջում սրավը, կատե խեխել, բոլոնդ է սեմ է, ամատի է, սատա, Դատոն ճիշտ է ասում, ես աստե տեսեք ձեզ ինչ եմ անելու, նա խաչապուրյան, ծխելի սիմինդար, գոգո ռախարա, ծխելի սիմինդի գոգո ռախա, չիտո գրիտո մարգարիտո։ Ես պասին, ինչ ես խոսում, դպտեց էլ վնացերը չսովորեցիր, հա։ Հետ պարապում եմ Դատո ձյալ, մայք մի քիչ լավ չի ստացում։ Պարապում եմ Դատո ձյալ։ Ինչ հա կատարվում է ստեղ։ Չի հասկացա, դու ստե ինչ գործում ես, ինչ ես եկել։ Եկել եմ, որ ինձ բացատրես, պապ, ինչ ես ուզում ես տղաներից։ Այդ ցավը տանեմ, սա քո տեղը չի, արի գնանք, ես քեզ կբացատրեմ, արի, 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 արի գնանք, արի աշխարհ։
Ես տենց էլ գիտեի։ Հեսա որ ստեղից դուրս եկանք, առաջինը քեզ եմ սատկացնելու, այս Ինդրիկ։ Հենց հարցակեցին, ոտերը ջարդելու եմ, գիտես չէ, ու այդ էս ջարդած ոտերով ստիպելու եմ, որ քայլելով գնաս Վրաստան։ Ուրեմն քեզ մի բան հարցնեմ, էլի այ կիլերի պրոբնիկ։ Այդ դու որտեղից գիտես տենց ամեն ինչ մեր մասին, որ գյուղում ենք մեծացել, որ Գորի պապայ անունը Ավետիք է, որ փոքր ժամանակ թրիկներով խաղացել ենք կռիվ-կռիվ, որտեղից գիտես? Google-ից։ Մեր գյուղի Google-ից։ Ես դու ինչ ապուշտ ես, ինչ գյուղի Google, ինտերնետից է իմացել։ Պապա, ինչ էլ իդեալական ժամանակ ես գտել սառը սուրճի համար։ Թայմովը հատուկ ժամ չունի, երբ ուզում ես խմում ես։ Ինչ ես անելու տղաների հետ? Շատ դաժան բան է, բայց ես չեմ նայելու, տղաները կան։ Պապի, ես գիտեմ, որ իրենք քո փողերը գողացել են։ Դու որտեղից գիտես? Աշխատի քնիդ մեջ քիչ խոսես, Սիլվին ինձ ամեն ինչ պատմել է, բայց ես ամեն ինչը պատահականության արդյունք է, ու դրա համար ես քեզ ուզում եմ խնդրեմ, որ ներես իրանց ու բաց թողնես։ Էրիկա ջան, սա մենակ գումարի հարց չի, սա հեղինակության հարց է։ Պապ, ախր դու միշտ ուզել ես ինձ փոխտաս, որ ես բիզնես սկսեմ, չէ՞։ Հա։ Ու ես միշտ հրաժարվել եմ դրանից։ Դե հիմա ստացվում է, որ տղաների շնորհիվ քո գումարը ներես դրել ինձ բիզնեսի մեջ, որովհետև այդ 1 միլիոնից 800 հազարը սարում ինձ ա տվել, այն 200 հազարն էլ ոչինչ, ես ընթացքում կաշխատեմ կտամ, խնդրում եմ բաց թող իրանց։ Լսի, ճիշտ ես ասում, Մերիկա ջան, ես երբեք այդ տեսանկյունից չէի նայել, աստորեն ստացվում է, որ տղաները իմ գումարը ներ են դրել քո բիզնեսի մեջ, ստացվում է, որ օ, պաստորեն ես երջանի քայր եմ։ Միրոպե, ես ուզում եմ իմանալ, որտեղ է ծախսվել իմ 200 000 դոլարը։ Իրականում ես եմ ծախսել, ուզում եմ բիզնես դնել, դնել նենց ստացվեց, որ գումարի մեծ մասը դրեցի առանց հանքեր Հայաստան ՀԿ-ի մեջ, իսկ մյուս մասը խապեց գցեց Մարտիրոս Սարյան անունով մի հատ խապեպա, դե մի 100 դոլար էլ տվեցի այն IT-շնիկին, որ այդ ավտոնը առնի։ Ռիվ ապուշ եմ։ Պաստորը ստացվում է, այդ փողերը նորից իմ մոտ է եկել, որովհետև համ IT-շնիկին ենք բռնել, համ էլ այդ Սարյանին, ծեցել ենք, փողերն էլ վերցրել ենք մոտից, այդ ՀԿ-ն էլ մենք էինք բացել, փող լվանալու համար էլի։ Շուտ մտքովս անգամ չէր անցնի, մտածում էի, որ մի ապուշը 200 000 դոլար ներդրում կանի մեր ՀԿ-ում։ Ես, ես եմ եղել ապուշը, ճաճուղակ դեպին են ճիշտ։ Լա, վերջ։ Դուք էլ ինձ պարտք չեք, Աժդար։ Բայց մի րոպե կոր, ախր ինքը իմ սիրած աղջիկն է, չնայած, հլը դու էտ անայ, հա? Չնայած, ում ենք գժի տեղ դնում? Ում համար պարշ էր, որ Արփին են ու Միրանը վերջում պիտի իրար հետ լինեն։ Ում համար պարշի, որ սաղ սիտքոմների վերջը հետա, Արփին են ու Միրանը իրար հետ ամուսանում են։ Դու սենարիստ ես, չէ՞։ Դու էլ ես չէ սենարիստ, էլ արի ապեր, արի, արի արագացու։ Ես ինչ ես գրել, ես ինչ ես գրել, ձեր մտքի թրիշկը բաբշը չի աշխատում, անընդհատ նույն բանն եք գրում, սրանից հետո ես ես սենար եք գրել, ես ամեն ինչը ճղելու եմ, մատերները դե ջարդել եմ, ստիպեմ վեբ գրել։ Պարոն Սաֆարյան,
Շատ հաճել էր ձերդ աշխատելը։ Ինչ օպերատոր ես դու։ Օպերատոր ես, ինչ ես նկարում։ Ինչ ես նկարում։ Դու ու գալիս ամենակամ նույն բանն ես նկարում։ Արփինեն ու Միլանը ամուսնանում են։ Չնես ձեզ ինչ կա։ Ձեզ փող են տալի, ինչ ասում են դա նկարում։ Ուր է ռեժիսորը։ Ուր է ռեժիսորը։ Ուր է ռեժիսորը կաննել ես։ Ինչ ես դու, ինչ ես դու զոպետը։ Արուս ջան, քեզ դուրա գալիս սենարը ստանում ես։ Գրածը Արփինեն ու Միլանը ամուսնանում են։ Քեզ դուրա գալի եթե YouTube-ում խայտարակ եմ անելու ձեզ։ Սաղիտ այդ սաղ սերիաների տակ գրել եմ, բադ կոմենտներ եմ գրել։ Այսքան ժամանակ գրել եմ, իմա ունիս եմ գրել, բայց հիմա իմա ունիս եմ գրել։ Դու ինչ ես մահի նման գերընդիտ վեկալը հետևից ստայ։ Ոսո։ Ճանաչած ո՞ր։ Ողորմ։ Բացի դու ի՞նչ ո՞ր։